Առաջին հարցս վերաբերվում է պետական պարտքին, որի համաձայն հաշվետվության 19 թվականի ընթացքում Եվրաբոնդերի գծով պարոն Ջանջուղազյան պարտքերը ավելացել են մոտ 135 միլիոն դոլարով եւ ըստ էության սա պայմանավորված է նոր 500 միլիոն դոլար պարտատոմսերի թողարկմամբ, որից մարվել է 400 միլիոնը գործող պարտատոմսերից, մնացած 100 միլիոնը գանձապետական հաշվին է եւ ուղարկվելու է Եվրաբոնդերի մարմանը այս տարվա սեպտեմբերին։ Ինչպես է ստացվել, ինձ հետաքրքրում է, թե այս որոշումը ինչպես է կայացվել, որ պետական պարտքը այդ համատեքստում 100 միլիոն դոլարով ավելացվել է եւ թեկուզ 1 տարով է այն եւ չի մարվել, չի իրականացվել մարումը եւ հետգնումը Եվրաբոնդերի եւ հետաձգվել է այն 1 տարով։ Ինչ որոշում է սա, ինչպես է կայացվել եւ ինչու չի մարվել։ Սա առաջին հարցն է։ Երկրորդը, որ ինձ հետաքրքրում է, դա կոռուպցիայի դեմ պայքարի շրջանակներում որքան գումար է վերականգնվել պետական բյուջե եւ բյուջե եկամուտների որ տողում է այն արտացոլված, որքան է եղել պլանավորված, խնդրում եմ մի քիչ բացել այս մուտքերի մասին տեղեկատվությունը, բնականաբար խոսքը չի վերաբերվում հարկային չարաշահումներին։ Հաջորդ հարցը, որ ես ունեմ, վերաբերում է պետական գնումներին, օրենսդրությամբ, գիտեք, կնքված պայմանագրերի մոտ 66%-ը, ինչպես տեղեկանում ենք, մեկ անձի գնման միջոցով է իրականացվել, որը կազմել է մոտավորապես 190 միլիարդ դրամ։ Պարոն Ջանջուղազյան, ինձ հետաքրքրում է, արդյոք դուք ռիսկ տեսնում եք այս ամենում, որքան է գնահատում մեկ անձից գնում իրականացնելու ռիսկը իր տոկոսային արտահայտությամբ, ինչպես դրա նաև համարժեք դրամային արտահայտությամբ։ Եվ վերջում ուզում եմ բացատրեք, թե ինչու ենք մենք տարեց տարի թերակատարում պետական դրամաշնորհների մասով եկամուտների ապահովումը, անցած տարի մենք կեսից ավելին չենք ստացել, այս տարի ընդամենը 30%-ն ենք ստացել նախատեսվածից։ Առայժմ այսքանը համեցեք։ Շնորհակալ եմ, Տիկին Թանդիլյան, Եվրաբոնդերի հետ կապված ես պիտի փորձեմ մի փոքր մանրամասնել անցյալ տարի տեղի ունեցած գործառնությունը, որպեսզի պարզ դառնա, թե ինչու են այսպիսի ցուցանիշներ արձանագրվել։ 2013 թվականին դեբյուտային թողարկումը պիտի մարվի 2020 թվականի սեպտեմբերին։ Այն թողարկումը 700 միլիոն ծավալով էր, ինչպես արդեն ասացի, 7 տարի ժամկետով եւ 2020 թվականի սեպտեմբերին մարելը նշանակում էր հետեւյալը։ Մինչ այդ ինքը արդեն ծավալը փոքրացել էր, որտեղ 2015 թվականին թողարկված եվրապարտատոմսերից 200 միլիոն դոլարի չափ հետգնում է կատարվել 13 թվականին թողարկված եվրապարտատոմսերի, արդյունքում պաշարը 2013 թվականին թողարկվածի կազմում էր 500 միլիոն, արդեն անցյալ տարի 2015-ից սկսած եւ ինչու՞ է առանձնահատկությունը։ Կա ինդեքս, այսպես ասած, որտեղ գնանշվում են եվրապարտատոմսերը եւ մինչեւ մի տարի մարումը ընկած ժամանակահատվածում այդ պարտատոմսերի գնանշումը դուրս է գալիս այդ ինդեքսից, ինչը նշանակում է, որ այլևս հնարավոր չի լինում կամ հետաքրքրությունը այդ պարտատոմսերի նկատմամբ դադարում է եւ արտահայտվել եւ դրա նկատմամբ վերաբերմունք արտահայտել ուրիշ պոտենցիալ գնորդների համար։ Սա մի գործոն եւ երկրորդը, որքան մոտենում է մարման ժամանակահատվածը, այնքան մեծանում է վերաֆինանսավորման ռիսկը, որովհետեւ հասկանալի է, որ մենք չենք պատրաստվում հարկային եկամուտներով գնալ թողարկված եվրապարտատոմսերը մարել, ինչը նշանակում է, որ մենք պետք է նոր պարտք թողարկենք որևէ եղանակով, դա էական չի, միջազգային շուկայում կլինի դոլարով կլինի, ինչպիսին նախորդներ, եվրոյով կլինի, թե ներքին շուկայում կլինի, դա արդեն երկրորդական հարց է, բայց մենք պետք է վերաֆինանսավորման խնդիր լուծենք։ Ու սրանով պայմանավորված է որոշում կայացվել եւ ամենակարևորը կամ ոչ պակաս կարևորը է դեպքում, որ շուկան գնահատվել է նպաստավոր եւ այդ գնահատականը եւ շուկան եւ Հայաստանի ընկալումը նպաստավոր եւ այդ գնահատականի ընկալումը, ինչպես մենք տեսանք, իրատեսական էր, որովհետեւ սեպտեմբերին, երբ որ թողարկումը տեղի ունեցավ, մեզ առաջարկվեց մեր ակնկալվող ծավալից ավելի քան 4 անգամ ավել մեծություն պարտք տրամադրելու, բայց քանի որ մենք դրա կարիք չունեինք եւ մեր տնտեսությունը այդպիսի միջոցներ կլանելու հնարավորություն առայժմ չունի, դրա համար մենք գնացինք այն ճանապարհով, որ կբավարարենք այնքան, ինչքան որ կարիք ունենք։ Ինչից առաջացավ այդ տարբերությունը։ Տարբերությունը առաջացավ նրանից, որ նրանք ում մոտ որ գտնվում էին 2013 թվականին թողարկված մեր եվրապարտատոմսերը պարտավոր չեն վաճառել, որտեղ դրանք տարբեր ներդրողներ են։ Մի մասի մոտ գտնվում է այն, ինչ որ 2013 թվականին թողարկված է եւ շուկայական գործառնությունների արդյունքում որևէ ներդրող, պայմանական ասենք մի ներդրող ունի այդ ամբողջը իր մոտ
իսկ նա ով որ տեղաբաշխման արդյունքում ներդրում է կատարում նոր թողարկվող պարտատոմսի մեջ այլ ներդրող է եւ հետեւաբար մենք չենք կարող պարտադրել, որպեսզի ում մոտ որ գտնվում այն պարտատոմսերը, որոնք թողարկված են 13 թվականին, ամբողջությամբ ներկայացնեն հետգնման։ Մենք ուղղակի առաջարկում ենք եւ մեզ հետգնման չեն ներկայացրել մոտավորապես $100 միլիոն չափ, ինչը հանգեցրել է այսպիսի ցուցանիշին։ Մենք այդ չներկայացրածի մասով ունենք մեր մոտ կայունացման դեպոզիտային հաշվին ավանդադրված գումար, որը ավանդադրված է կենտրոնական բանկում եւ որի դիմաց ստացվում է մոտավորապես համադրելի տոկոսային եկամուտ, ինչը մեզ անհրաժեշտ է, որպեսզի սպասարկենք այդ լրացուցիչ պարտքը։ Բայց մենք դրանով մեզ ապավագրել ենք այն ռիսկից, բնականաբար հիմա եթե հանկարծ հարցը այնպես լինի, մենք արդյոք գիտեինք անցյալ տարի սեպտեմբերին, որ այս տարի համավարակա լինելու, իհարկե չգիտեինք։ Գիտեինք արդյոք, որ այս տարի գալու է ինչ-որ մի պահ, երբ որ ընդհանրապես որևէ գործառնություն միջազգային ֆինանսական շուկայում տեղի չի ունենալու, իհարկե չգիտեինք, բայց այդպիսի պահ եղավ։ Եվ հիմա էլ թե պետք կան առաջնային տեղաբաշխումներ, բայց դրանք որպես կանոն ներդրումային վարկանիշ ունեցող սուվերենների, երկրների առաջնային տեղաբաշխումներն են, բայց բնականաբար այս իրավիճակը կամաց-կամաց փոխվելու է եւ մենք կարծում ենք, որ մեր համար, ինչպես քիչ առաջ ասեցի, սպառված չի այս որպես պոտենցիալ միջազգային ֆինանսական շուկայից պարտք ներգրավելու։ Ինչ վերաբերում է կոռուպցիայի դեմ պայքարի շրջանակում բյուջե մուտքագրված գումարներին, ապա Տիկին Թանդիլյան, դուք ձեր հարցի մեջ նաև առանձնացրեցիք, որ չի վերաբերում հարկայինին կամ հարկային պարտավորություններին, առանձնացված, ինչպես գիտեք, որևէ ծրագիր չկա կոռուպցիայի դեմ պայքարի շրջանակում եւ այդպիսի հաշվառում էլ չկա, որովհետեւ այդ պայքարը եւ դրսեւորումները շատ բազմազան են եւ ամեն տեսակի դրսևորման համար կիրառվում են դրան համապատասխան միջոցառումը եւ եթե դա հարկային դրսևորում է, ապա հարկային մուտքն է դրա հաշվին ավելանում, եթե դա գնումների հետ կապված է, ապա վերականգնվում է պետական բյուջե եւ այդ տեսակետից առանձնացված հաշվառում չկա, ամենայն դեպս բյուջեում այդպիսի հաշվառում չկա, դրա հետ կապված թվեր հրապարակվել են, բայց այդ թվերը հետևանք են կամ ավելի ճիշտ ծնվում են կամ ծագում են իրավապահ մարմինների կողմից կատարված գործառնությունների արդյունքում։ Հետևաբար բյուջեում այդպիսի առանձնացված հաշվառում չկա։ Ռիսկը տոկոսով չեմ չափի Տիկին Թանդիլյան պետական գնումների մեջ մեկ անձի հետ կապված, մեկ անձից գնումների հետ կապված, բայց ակնհայտ է, որ մենք ձեր հետ միասին համաձայնվել ենք, որ այդ տեսակը գնման այդ եղանակը կարող է կիրառվել որոշակի պայմանների առկայության դեպքում եւ այդ պայմանների առկայության դեպքում դրա կիրառումը համարում եմ կամ կարող եմ ինձ թույլ տալ համարել, որ ռիսկային չի, որովհետև մենք իրար հետ համաձայնվել ենք, որ եթե ենթադրենք հեղինակային իրավունքի հարց է կամ հրատապության հարց է եւ այլն, այդ դեպքում դա օրենքով նախատեսված ընթացակարգ է, որը կարող է կիրառվել։ Բայց ընդհանրապես, որպես վերաբերմունք, ես 100% համաձայն եմ այն տեսակետի հետ եւ մեր գործողությունները հենց դրան էլ միտված են, որ կիրառվեն բացառապես մրցակցային ընթացակարգեր գնումների հետ կապված, բայց այս հնարավորությունը մենք համարում ենք, որ իրատեսորեն պետք է պահպանվի, այսինքն մենք չենք կարող բացարձակ բաների մասին խոսել, բայց ինչ չափով ես հիմա ասեմ տոկոսը ինչքան է այդ ռիսկի կդժվարանամ ասել, բայց 100%-ով համաձայն եմ, որ մեր միակ նպատակը կամ գերնպատակը պիտի լինի հասնել նրան, որ այնտեղ, որտեղ այս նախադրյալները չկան, այսինքն որոնք օրենքով նախատեսված են, չլինի ընդհանրապես մեկ անձից որևէ գնում։ Թերակատարումը դրամաշնորհների մասով երկու բաղադրիչ ունի, որտեղ դրամաշնորհները իրենք հենց երկու բաղադրիչից են բաղկացած, մեկը նպատակային ծրագրերի ֆինանսավորման համար է եւ մյուսը բյուջետային աջակցության դրամաշնորհներն են։ Բյուջետային աջակցության դրամաշնորհների տրամաբանությունը կառուցված է նրա վրա, որ մենք մեր գործընկերների հետ Եվրամիությունից դա ակնկալվում այդ դրամաշնորհները ունենք համաձայնություն, որ մենք իրականացնենք որոշակի քաղաքականության միջոցառումներ եւ դրա շրջանակում, քանի որ ռիսկ կա, որ կարող են առաջանալ պետական բյուջեի ճեղքեր, Եվրամիությունը դրամաշնորհ կտրամադրի եւ կախված մեր քաղաքականության միջոցառումների իրականացման աստիճանից մենք ստանում ենք այդ չափի դրամաշնորհներ, այսինքն դա կարող է լինել 30%, 70, 80 եւ այլն, բայց սա չի հիմնական բաղադրիչը, որտեղ ինքը ընդհանուր դրամաշնորհների մեջ ավելի փոքր տեսակարգ ունի, ավելի կարեւոր է նպատակային դրամաշնորհային ծրագրերը, որոնք որպես կանոն իրենց հերթին ոչ թե ինքնուրույն գործող դրամաշնորհներ են, այլ
լրացնում են վարկային ծրագրերին, այսինքն կա մեկ ընդհանուր ծրագիր, այդ ծրագիրը ունի վարկային բաղադրիչ եւ որպեսզի վարկը լինի համեմատաբար ավելի արտոնյալ պայմաններով նույն դոնորի կողմից տրամադրվում է նաև դրամաշնոր եւ այս դրամաշնորային ծրագրերը կատարվում են այն չափով, որքանով ֆիզիկապես կատարվում են այդ ծրագրերը, այսինքն ինքը ոչ թե դրամաշնորը չի ստացվել այդ նշանակումը, մենք ուղղակի այս պահին կդժվարանամ տեսակ ասել, բայց քանի որ մենք առաջիկայում նախատեսում ենք յուրաքանչյուր միջոցառում, յուրաքանչյուր ոլորտ մանրամասնել, այդտեղ արդեն կերևա թե որ միջոցառման շրջանակում ինչ չափով վարկային ծրագիրը, ինչ չափով դրամաշնորային ծրագիրը չի իրականացվել։ Իսկ Եվրամիության հետ կապված մենք էլի միևնույնն է մի օրակարգում ունենք այդպիսի հարց, Եվրամիությունից դրամաշնորհները եւ ոչ միայն դրամաշնորհները, երբ որ համատեղ նիստը կլինի հանձնաժողովների, այդտեղ կարծում եմ կարողանանք ավելի մանրամասնել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն պատասխանների համար, պարոն Ջանջուղազյան։ Տեսեք, դուք անցած տարի, երբ որ վերաթողարկում էիք եվրոպարտատոմսերը, հայտարարում էիք, որ դրանք վերաֆինանսավորման համար են մեր ընթացիկ պարտավորությունները։ Եվ հետևաբար դուք պետք է կանխատեսեի կամ կարողանայիք իմանալ, որ մենք $100 միլիոն լրացուցիչ պարտատոմսեր չթողարկենք, որովհետև, ինչպես դուք բացատրեցիք, թե ինչու չենք այդ գնում իրականացրել, որովհետև նրանք չեն վաճառելու։ Արդյունքում դա չանելու արդյունքում, պարոն Ջանջուղազյան, մենք հետևաբար $10 միլիոն լրացուցիչ տոկոս ենք վճարել թեկուզ մեկ տարի, դա մոտավորապես 2 միլիարդ դրամի կարգի լրացուցիչ ծախս է տոկոսավճարի տեսքով։ Հետևաբար մենք որքանով էիք իրավասու, որպես կառավարություն, դա նաև ազգային ժողովը չի հաստատել, վերաթողարկում իրականացնեք, սակայն չվերաֆինանսավորեք եւ դա պահեք գանձապետական հաշվում, թեկուզ կայունացման հաշվում, դա չի հարցը, հարցը այն է, որ դուք ներգրաված միջոցները նպատակային չեք օգտագործել, որի արդյունքում մենք վճարել ենք լրացուցիչ տոկոսավճարներ մոտավորապես 2 միլիարդ դրամի, որքանով է սա արդյունավետ եւ նպատակային գործառույթ համարվում ձեր կողմից։ Եվ հաջորդ հարցը, որ դուք պատասխանեցիք կոռուպցիայի դեմ պայքարում, տեսեք, օրինակ դատախազության հաշվետվությունում մենք տեսնում ենք, որ արձանագրվում է, եթե հիշողությունս չի դավաճանում, 1.4 միլիարդ դրամի վերականգնում, հա, գումարների։ Հիմա ստացվում է այնպես, որ մենք չենք կարողանում դες այդ միասին վերահսկենք, դա 1.4-ը, 2-ը, ինչպես իմանանք, թե դրա արդյունքում այդ գործողությունների, որով հպարտանում է կառավարությունը եւ ճիշտ է անում, եթե արդյունք տալիս է, այդ գումարները, որ վերականգնում են, ինչքան են, ինչպես վերահսկենք, ինչպես իմանանք, որ այնինչ հայտարարվում է, համապատասխանում է իրականությանը։ Ձեր մեկնաբանության պատասխանի ես ենթադրություն եմ անում, որ մենք չենք կարողանում դա վերահսկել, այսինքն ով ինչ թիվ ուզի կհայտարարի, դե մենք էլ ինչը եթե գնմանն է վերաբերվում, այդ մասով է վերականգնվում հավանաբար եւ այլն։ Ես ուզում եմ իմանալ, ինչպես ես եւ դուք համոզված լինենք, որ այդ հայտարարված թվերը նախ իրականության համապատասխանում են, երկրորդ վերականգնում են պետական բյուջե, ինչպես դա վերահսկենք։ Եվ նաև այն հատվածը, հա, մեկ անձից գնումների, պարոն Ջանջուղազյան, դուք կարծեք թե եւ համաձայնվում եք, որ դա ռիսկային է, եւ մյուս կողմից արդարացնում եք դրա իրողություն լինելը։ Այսինքն, տեսեք, ես շեշտում եմ, որ 66% մեկ անձից են գնում արել։ Եթե դա այդքան ռիսկային չէ եւ արդարացված է, այդ բարդ process-ները ինչու ենք ներդրել։ Եթե ռիսկային է, ուրեմն մենք գին ենք վճարել, իսկ այդ գինը դա մրցույթ չիրականացնելու արդյունքում չշահած գումարն է։ Հետևաբար իմ ենթադրությամբ մեկ անձից գնումը դա պետք է լինի ռիսկային համարվի եւ ունենա դրամային արտահայտություն, որը իմ կարծիքով եւ տեսնելով դուք դա չեք համարում, այդպես չեք հաշվում։ Եթե այդպես չի, ինչու ենք այդքան բարդացնում գործընթացները։ Սա է խնդիրը, որ ես տեսնում եմ այստեղ եւ մենք դες այդ միասին պետք է հասկանանք, թե որտեղ ենք բաց թողնում եւ ինչպես է ստացվում, որ մեծ մասը գնումների, կեսից ավելին մեկ անձից է տեղի ունենում։ Համեցեք։ Շնորհակալ եմ։ Նախ թողարկման հետ կապված այդ երկու գործարքները միմյանց հետ կապված են։ Պատկերացնենք տեսականորեն մենք սկզբից համոզված լինեինք, որ մեզ պատրաստ են պարտք տալ այն պայմաններով, որ մենք պատրաստ ենք ընդունել, եւ հետո միայն առաջարկեինք, որպեսզի հետգնում անենք մեր նախկին թողարկած, որտեվ հակառակ դեպքում ենթադրենք տեսականորեն մեզ 500 միլիոնն էլ պատրաստ են հետ վաճառել, բայց մենք չունենք այդ միջոցները, այսինքն մենք չենք կարող այլ աղբյուրից, քան այդ նոր թողարկումն է կատարել այդ հետգնումը։ Սա առաջինը, թե ինչու դա հնարավոր չի։ Երկրորդը 100 միլիոն պակասը նշանակում էր 400 միլիոն, ինչը նշանակում է, հաշվի առնելով, որ ուղենիշային է համարվում 500 միլիոնից սկսածը, որպեսզի այդ
պարտատոմսը հայտնվի ինդեքսում, որի մասին քիչ առաջ ասում էի, որտեղ ինքը գնանշվի մշտապես եւ որը դառնա շուկայական առևտրի առարկա, որտեղ հակառակ դեպքում դրանից ցածր որևէ թողարկումը նշանակում է, որ իր մասին չեն իմանում այն պոտենցիալ ներդրողները, ում առու վաճառքի արդյունքում մենք կարողանում ենք գնահատել, թե մեզ ինչպես է անցալում միջազգային ֆինանսական շուկայում աշխատող ներդրողը։ Այդ տեսակետից 500 միլիոնից պակաս որևէ թողարկումը իր մեջ ունի այդպիսի ռիսկ։ Ինչ վերաբերում է ավել տոկոս վճարելուն, ուզում եմ հիշեցնել, որ 2013 թվականին թողարկված եվրապարտատոմսերի համար մենք վճարում էինք 6% արժեքտրոնային եկամտաբերություն, մինչդեռ 2019 թվականին թողարկված արժեքներություն պարտատոմսի համար, եվրապարտատոմսի համար մենք վճարում ենք 3.95% արժեքտրոնային եկամտաբերություն։ Հետևաբար նույնիսկ եթե մենք ինչը քիչ առաջ ասացի, որ արել ենք, կենտրոնական բանկում ավանդադրած չլինեինք, դրա դիմաց տոկոսային եկամուտ ստանալուց չլինեինք, միևնույնն է մենք որևէ պարագայում, նույնիսկ այդ 100 միլիոնը հետ չգնելու պարագայում, ոչ թե ավել տոկոսավճար չենք վճարել, այլ ընդհակառակը տոկոսավճար ենք տնտեսել, որովհետև այդ տարբերությունը մենք պակաս ենք վճարել։ Հետևաբար կարծում եմ, որ այդ գործարքի որակի տեսակետից շատ դժվար է իրեն համարել որպես վիճահարույց։ Կոռուպցիայի հետ կապված ես ասացի, թե ինչու չկա, որովհետև պետական բյուջեում առանձնացված այդպիսի հաշվառում չկա։ Հիմա ձեր հարցը, որը վերաձևակերպեցիք, ասում եք ինչպես համոզվենք, որ դատախազությունը այն ինչ որ ներկայացրել է, պետք է համոզվել ներկայացվածի հիմնավորմամբ, այսինքն եթե այդ 1.4 միլիարդի տակ կա կոնկրետ բացվածք եւ երևում է, որ այդ 1.4 միլիարդից այսքան դրամը, այս գործի շրջանակում կամ չգիտեմ ինչպես է դասակարգված, այս ինչ տեղն է վճարումը կատարվել, այն պահին, երբ որ այդ տեղեկատվությունը ձեր ձեռքին կլինի, դուք որևէ խնդիր չունեք համոզվելու, որովհետև ձեր համար եւ բոլորի համար հասանելի է այն տեղեկատվությունը, որը կապված է բյուջեի հետ։ Ընդ որում դրա զգալի մասը հասանելի է on-line եւ իրական ժամանակի ռեժիմում։ Ինչ վերաբերում է 66%-ը շատ է թե քիչ, ես դա նկատի ունեի, երբ որ ասում էի, որ կա կարգավորում, որը նախատեսում է մեկ անձից գնման հնարավորություն։ Դժվարանամ ասել, դա այդ կարգավորման մեջ է տեղավորվում այս 66%-ը, թե պիտի լիներ 70 կամ պիտի լիներ 50։ Եվ համաձայն չեմ կներեք այն տեսակետի հետ, որ մենք բարդացված ընթացակարգեր ունենք եւ հետեւաբար պիտի հրաժարվենք դրանից, եթե կարծում ենք, որ ճիշտ ճանապարհը ոչ մրցակցային ընթացակարգն է, ոչ, կարծում ենք, որ ճշմարտությունը այդ երկու ծայրահեղությունների միջև ինչ որ մի կետում է, այսինքն մենք չենք կարող բացարձակ ասել, որ ամեն ինչը մրցակցային պիտի լինի, որովհետև իմ գրված շարադրությունը իմ ստեղծագործությունն է, եթե ուզում եք դա ինձանից ձեռք բերել, դուք չեք կարող դա մրցույթի դնել։ Եվ մյուս ծայրահեղությունն էլ այն է, որ ինչը որ տեսնում ենք, որ կարելի է այսպես կամ այնպես մեկնաբանել, որպես օրինակ հրատապ կամ հեղինակային իրավունքի կամ այն կարգավորներով նախատեսված մնացած մեկ անձի իրավունք վերապահող, մեկ անձից գնում կատարելու իրավունք վերապահող դեպքերը, սա էլ մյուս ծայրահեղությունն է։ Դրա համար կարծում եմ, որ այստեղ ոչ թե կարգավորման մենակ հարց է, այլ նաև այդ կարգավորումը կիրառելու։ Եվ այո, ձեր հետ համաձայն եմ, որ մենք փողի դիմաց լավագույն արժեքի հասնելու միակ ճանապարհը, որ պետք է մեր համար տեսնենք, դա մրցակցային առավելագույնս մրցակցային եղանակով գնումները կատարելն է, բայց ամենևին ոչ բոլոր գնումները։ Հետևաբար, եթե դուք այդպիսի վերլուծություն ունեք, որ կարծում եք, որ այդ 66-ը շատ է, որովհետև դրա մեջ կան այսպիսի դեպքեր, այդ նշանակում է պետք է ուղղակի առանձին դրանք քննարկման առարկա դարձնել եւ տեսնել, թե որտեղ է, որ մենք կարող էինք այլ կերպ անել։ Իդեպ դա մենք ամեն օր անում ենք։ Այդ ինչ որ դուք ասում եք, մենք որպես նաև լիազոր մարմին ֆինանսների նախարարությունը տվյալ դեպքում, երբ որ այդպիսի նախաձեռնություններ են լինում, մենք ամեն օր դա փորձում ենք իրականացնել եւ վերջին հաշվով դրանք իրենց արտացոլումը գտնում են նաև կառավարության որոշմամբ հաստատվող գնումների պլանում։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, պարոն Ջանջուղազյան, իհարկե ես մեր նիստից հետո ցույց կտամ, թե այդ 100 միլիոնը մենք ոչ թե խնայել ենք, մենք համ 6% ենք վճարում, համ 3.95-ով, որովհետև մենք չենք մարել ու վերաթողարկել ենք, բայց դա կքննարկենք ձեզ հետ միասին առանձին նիստից հետո։